Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով յուրաքանչյուրիդ ողջունում եմ եւ Աստծո փառք եմ տալիս այս պատեհության համար, որ դարձյալ ունենք միասին հավաքվելու եւ Տիրոջ խոսքին նայել եւ մեր պաշտամունքը եւ երկրպագությունը մատուցել մեր երրակ ու մի Աստծուն։ Միասնապար բանանք մեր Աստվածաշնչները Մատթէոս ավետարանի 19-րդ գլխին, Մատթէոս ավետարան 19 եւ Աստծո պատվական ներշնչյալ անսխալ անսխալական խոսքից պիտի կարդամ 16-րդ համարից մինչեւ 22-րդ համարը։ Ավետարան ըստ Մատթէոս 19-րդ գլուխ 16-րդ համարից այսպես են կարդում Տերոջ խոսքը։ Եվ ահա մեկը եկավ նրա մոտ եւ ասեց. «Բարի վարդապետ, ինչ բարի գործ գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ»։ Նա էլ ասեց նրան. «Ինչու ես ինձ բարի ասում, ոչ ոք է բարի, բայց միայն մեկն Աստված։ Իսկ թե որ կամիս կյանքը մտնել, պահիր պատվիրանքները»։ Նրան ասեց. «Որոնք»։ Հիսուսն էլ ասեց. «Սրանք. մի սպանել, մի շնար, մի գողանալ, մի սուտ վկայիր, պատվիր քո հորն ու մորը եւ սիր քո ընկերին քո անձիպես»։ Պատանի նրան ասեց. «Այդ ամենը իմ երեխայությունից է պահեցի, էլ ինչ բանով եմ պակաս»։ Հիսուս նրան ասեց. «Եթե կամենում ես կատարյալ լինել, գնա ունեցածները ծախիր եւ տուր աղքատներին եւ գանձ կունենաս երկնքումը եւ եկ հետեւիր ինձ»։ Երբ որ պատանին այս խոսքը լսեց, տրտմած գնաց, որովհետև շատ ստացվածք ուներ։ Աղոթենք։ Եկնավոր Հայր, սրտի խորքից քեզ փառք ենք տալիս մեր Աստվածը, շնորհակալության եւ պաշտամունքի եւ երախտագիտության գովաբանության խոսք ենք բարձրացնում քեզ, Տեր, պաշտում ենք քեզ։ Գիտակցում ենք, որ դու մեր Հայրն ես, Եկնավոր, Սուրբ, Գերիշխան, Կատարյալ, ողորմած, շնորհալի եւ բոլոր աստվածային գտություններովդ լցված։ Փառք ենք տալիս քեզ, Տեր, աղաչում ենք, Տեր, որ այս պահը օրհնես, զորացնես մեզ, Տեր, միշտ նայում ենք քո խոսքիդ, ցույց տաս մեզ խոսքիդ ճշմարտությունը եւ ով Սուրբ Հոգի, Տեր, խոսքիդ ճշմարտությունը դու ազդեցիկ դարձնես բոլոր ունկնդրողների մեջ, նաեւ Տեր Հիսուս, քո անունը բարձրանա, քեզանով փրկությունը քարոզվի եւ դու փառավորվես։ Փառք լինի երակումի մեր Աստծուն, հորը, որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։ Սիրելիներ, այսօր Տիրոջի շնորհքով հենված Աստծո խոսքի կարդացված այս հատվածին պիտի նայենք, թե ինչ է նշանակում բարի լինել, բարի անձ։ Ընդհանրապես, երբ մի անհատի մասին ենք խոսում կամ մտածում, ով իր կյանքում ճանանում է բարոյասիրությամբ ապրել, խղճահարությամբ վարվել, բարեգործություններ անել, ծանոթի անծանոթի համար զոհողություններ կատարել, ընտանեկան, ընկերային, մշակութային, ազգասիրական, մարդասիրական աշխատանքներ հառաջ տանել, այսպիսի մեկին մասին հիշելիս, ընդհանրապես ասում ենք, թե այս ինչը շատ բարի կամ շատ լավ անձնավորություն է։ Մարդկային առումով ու մարդկային չափանշերով իրավ, որ այսպիսի անհատների ապրելակերպը, կատարած զոհաբերությունները եւ ներդրումները խիստ բարձր գնահատանքների արժանի աշխատանքներ են եւ դրանց արդյունքը շատերի համար մեծ օժանդակություն եւ օրհնություն է։ Սակայն սրանով հանդերձ այսօր հենված Աստծո խոսքին պիտի նայենք, թե Աստվածաշունչը ինչպես է որակում բարի լինելը, եւ ըստ Աստծո խոսքին ով է բարի անձնավորությունը եւ մարդկային բարեգործությունները մարդուս հոգեւոր փրկության նկատմամբ ինչպիսի դեր եւ ազդեցություն ունեն։ Այս անելու նպատակով այսօրվա հատվածին նայելով 3 հարցումներ պիտի հարցնենք եւ այդ հարցումներին պատասխանենք Աստվածաշնչից եւ տեսնենք, թե ով է բարի անձը։ Առաջին հարցումը, որ պիտի տանք արս է. ինչ է նշանակում լինել բարի։ Նայեցեք 16-րդ համարին։ Կարդացինք, թե ահա մեկը եկավ Հիսուսի մոտ եւ ասեց. «Բարի վարդապետ, ինչ բարի գործ գործեմ, որ հավիտենական կյանքը ունենամ»։
Այս նույն եղելության մասին նաև կարդում ենք մյուս համադիտակ ավետարաններում, այսինքն թե Մարկոսի եւ թե Ղուկասի ավետարանի մեջ, եւ Մարկոս ավետարանի 10-17-ի մեջ ասում է թե այս անձը վազելով Հիսուսի մոտ եկավ եւ նրա առջին ծունը դնելով նրան այս իր հարցումը ուղեց։ Իսկ Ղուկասը 18-18-ի մեջ նշում է, թե այս Հիսուսի մոտ եկող և նրա առաջին ծնրատրող, նրան բարի վարդապետ կոչող անձը մի իշխան էր, այսինքն ժողովրդի վրա տիրապետող բարձրաստիճան պաշտոնյա էր։ Նաև Մատթեոսը, ինչպես կարդացինք, 23-րդ համարի մեջ նշում է, թե այս անձը մի պատանի էր, այսինքն շատ երիտասարդ էր, հազիվ թե չափահասության տարիքին հասած, եւ այնպես է երևում, թե այս անձը շատ խելացի, շատ ուսյալ, շատ ունևոր, շատ համբավավոր, բարձր պաշտոնյա եւ չափազանց սրամիտ մի անձնավորություն էր։ Նաև կարդում ենք, թե երբ որ նա Հիսուսի մոտ եկավ, թեպետ ինքը բարձրաստիճան իշխան էր, սակայն նա շատ բարեկիրթ եւ վերջին ծայր դաստիարակված, հարգանոք, պատվազգաց եւ պատվապահ մեկն էր, որովհետեւ կարդում ենք, երբ որ նա Հիսուսի մոտ եկավ, նրա առաջին ծունը դրավ, խոնարհություն արավ եւ նրան բարի վարդապետ կոչելով իր հարցումը նրան հարցրեց եւ իր հարգանքի տուրքը մատուցեց։ Նաև այնպես է հայտնի, թե այս ուսյալ, պատվավոր, ունևոր, խելացի, բարձրաստիճան ու դաստիարակված երիտասարդը չափազանց հերվատես մեկն էր, որովհետև թեպետ նա երիտասարդ էր ու իր երկրավոր կյանքում դեռ շատ տարիներուն էր ապրելու, եւ պետք է ասել, որ բան պակաս չուներ մարդկային չափանշերով, մարդկային բոլոր բարձր նպատակներին արդեն իսկ երիտասարդ տարիքին հասել էր, սակայն այս հերվատես երիտասարդը իր կյանքի հենց սկզբնական տարիներին արդեն իսկ իր հավիտենական կյանքի համար էր մտածում, եւ դա նրա համար շատ էական, խիստ կարևոր եւ անմիջական մի հարց էր։ Դրա համար էլ կարդում ենք, թե երբ որ Հիսուսը անցնում էր ճանապարհովը, նա վազելով Հիսուսի մոտ եկավ, ժամանակ չկորցրեց, չուզեց առիթը փախցնել ու միգուցե կարծում էր, թե ամեն բան ունենալուց հետո լավ կլիներ Հիսուսից էլ հավիտենական կյանքը ապահովելու մասին լսել ու նրա գաղափարն էլ ստանալ, որ չլինի հանկարծ մի բանի մեջ պակաս գտնվեր եւ կատարյալը չունենար։ Հավանաբար մտածում էր, թե ես կյանքում ամեն բան ունեմ, այն էլ ամեն բանի լավը ունեմ, ուստի հիմա, որ Հիսուսն էլ այստեղ է, արագ վազեմ նրանից էլ գաղափար խնդրեմ, որպեսզի վստահ լինեմ, որ հավիտենական կյանքը ժառանգելու համար իմ լավագույն արարքներիցս չզլանամ, բոլոր իմ ձեռքից եկածը անեմ, ինչ որ բարի բան կա, որ ինձ հավիտենականության համար պիտի պատրաստի, Աստծո առջև բոլոր իմ աշխատանքներս կատարեմ, որպեսի հավիտենականության մեջ ամենակերակույն, լավագույն գերազանց տեղը ես գրավեմ։ Նա իր հարցման մեջ բարի բառը երկու անգամ կրկնում է, ու թե Հիսուսին է բարի կոչում, եւ թե նաեւ իր որոնելիք արարքներին է բարի որակում, նրա համար բարի գործերը բարձր բարոյական արժեքներ ու մարդասիրական նպատակներ իրագործող արարքներ էին, որի արդյունքում եւ դրանց արժանիքով նա կարծում էր, որ հավիտենական կյանքը պիտի կարողանար դրանց իման վրա ձեռք բերեր։ Դրա համար հավանաբար Հիսուսի կատարած հրաշագործությունները եւ մարդկանց իրենց հիվանդություններից եւ տառապանքներից ազատելու արարքները տեսնելով, այնպես էր համոզվել, որ Հիսուսը թեպետ վարդապետ է, աստվածաբանություն է սովորեցնում, բայց այս վարդապետը բարի կամ բարեգործ վարդապետ է։
Դրա համար նա Հիսուսին բարի անվանելով հարցնում է, թե ես ինչ բարի գործ պիտի գործեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Տերն էլ նրան ուղղելու եւ նրան իր իսկական վիճակը հասկացնելու համար մի ուրիշ հարցով է պատասխանում եւ ասում. Ինչու ես բարի ասում? Ոչ ոք է բարի, բայց միայն մեկն Աստված։ Իսկ թե որ կամենում ես կյանքը մտնել, այսինքն հավիտենական կյանքը մտնել, պահիր պատվիրանքները։ Տերը այս երիտասարդին պարտադրում է, որ նա իր մանկությունից ի վեր լսած, իմացած եւ սովորած աստվածաբանության համեմատ ապրի, համեմատ մտածի Աստծո բացահայտ կամքը, որ գրված էր այն օրերին այդ չափով, դրան հետևի։ Աստված տվել էր իր պատվիրանքը, ուրեմն շատ մեծ հարցումների տեղ չկար։ Նա ասում է, ինչու ես ինձ ասում բարի։ Այսինքն տես, եթե քո տեսանկյունով ես իրական բարի վարդապետ եմ, ու դու իմանում ես, թե իրական բարին միմիայն Աստված ինքն է, ուրեմն, կամ դու ուղիղ եւ տրամաբանական կերպով չես հասկացել, թե ինչ է նշանակում բարի, կամ էլ պիտի ընդունես, որ ես Աստված եմ ու միայն բարին ես եմ, ուստի ոչ դու, ոչ էլ քո արարքներից որևէ մեկը կարող է Աստծո առաջին հավիտենական կյանքի արժանավորող բարի արարք համարվել։ Այս օրերիս էլ կան շատ մարդիկ, ովքեր չեն հասկացել եւ չեն ըմբռնում, թե ինչ է նշանակում լինել բարի։ Նրանք կարծում են, թե հենց այնքան ժամանակ, որ մեկին խղճամիտ լինենք, օգնենք, բարոյասեր, բարոյական կյանք ապրենք, մարդասեր լինենք, մեկի համար վատ ու չարիք չցանկանանք եւ բոլորի համար լավ ու հաճելի բաներ փափակենք, դա մեզ համար բարություն է։ Ու դրանով մենք կարող ենք մեզ կամ այդպիսի մի ուրիշին բարի կոչել։ Ու երբ էլ որ մահանանք, այդ մեր բարի լինելու հասկացողության հիման վրա Աստված մեզ հավիտենական կյանքի մեջ, լույսերի փառած մեջ սրբոց դասին պիտի կարգի, ու այնտեղ մենք հավիտյան այնպես երջանիկ պիտի ապրենք։ Սիրեներ, դա ուղիղ է, որ բարոյասիրությունը, ընտանեսիրությունը, ազգասիրությունը, մարդասիրությունը, բարեգործությունները, օժանդակությունները, ճշմարտախո եւ ճշմարտախոս լինելը եւ բարի բաներ ու բարի արարքներ անելը լավ են։ Դրանք Աստծուն հաճելի են, ճիշտ է։ Սակայն երբ մարդիկ ասում են, թե այս ինչը շատ բարի ու լավ մեկն է, նրանք այդ մարդուն իրենից ավելի վատին են համեմատում եւ դրան համեմատելով են այդ մարդուն բարի անվանում։ Տերն ասեց, ոչ ոք է բարին, բայց միայն մեկն Աստված։ Եթե այն մարդկային կարծիքով բարի սեպված անհատը համեմատվի իրական եւ բացարձակ բարի Աստծո հետ, անմիջապես հայտնի կգա, թե որքան պիղծ, որքան ինքնասեր, որքան հպարտ, որքան չար եւ որքան արատավոր է հենց այն բարի համարված ու բարի երևացած անհատը։ Սա նմանվում է երեք բաժակների, որոնցից երեքն էլ ջրով լիքն են։ Առաջին բաժակի ջրում կաթեցված է 5 կաթիլ թունավոր մահաբեր թույն։ Իսկ երկրորդ բաժակում կաթեցված է 50 կաթիլ մահաբեր թույն։ Իսկ երրորդ բաժակում կաթեցված է 500 մահաբեր թունավոր թույն։ Հիմա հարցումը այս է. Այս երեք բաժակներից
բարին կամ լավ ջուրը որ մեկն է։ Պատասխանը կախյալ է, թե ինչ բանի ենք համեմատում այդ բաժակներին։ Եթե այս երեքը իրարու համեմատենք, դրա ուղիղ պատասխանը այն է, թե դրանցից ամենաբարին այն առաջին բաժակն է, որ միայն 5 կաթիլ թույն կա մեջը։ Եվ այդ պատասխանը տրամաբանորեն ուղիղ է։ Սակայն, եթե այն բաժակները համեմատենք այն զուլալ աղբյուրի ակին, որտեղից համով եւ առողջարար ջուրն է պղպջում, պետք է ասել, թե այն երեք բաժակներից ոչ մեկն է բարին ու լավ ջուրը, որովհետեւ նրանք բոլորն էլ թունավորված են, բոլորն էլ պղծված են, եւ այն բաժակների մեջ եղած ջրակույտի բոլոր մանրեները իրենց մեջ տարածված թույնից լիովին վնասված են, ուստի նրանց մեջ մի բարի կամ մի լավ բաժակ ջուր չկա։ Այսպես էլ Տերը այս երիտասարդին ուզեց հիշեցնել, թե հավիտենական կյանքը բացարձակապես ու կատարելապես ուղարարների եւ բացարձակապես ու կատարելապես բարիների եւ բացարձակապես եւ կատարելապես անարատների համար մի կյանք է։ Իսկ եթե դու կարծում ես, որ դու քո բարի արարքներով պիտի կարողանաս այդպիսի բացարձակ կատարելության մեջ համարվել, դու քեզ մաքրել, դու քեզ բարի դարձնել, դու քեզ հավիտենական կյանքի արժանի սեպել տալ, տես, Աստված նույն բանն է պահանջում քեզանից, ինչ որ պահանջում էր Ադամից։ Աստծո համար բարին այն է, ով պահում է նրա բոլոր պատիրանները, անխտիր։ Ուրեմն այս է նշանակում բարի լինել։ Սա բերում է մեզ նկատի առնել մեր երկրորդ հարցումը, թե որն է հավիտենական կյանքի արժանանալու պայմանը։ Պետք է ասել, թե այս հարուստ, ուսյալ, իշխանավոր, խելացի, հերվատես, պատվազգաստ երիտասարդը նաև աստվածաբանությունից էլ լավատեղյակ մի անձնավորություն էր։ Նրա տված հարցումից տեսնում ենք, թե նա բարություն անել էր հետապնդում և բարի անելով բարի լինելը նրա կյանքում և նրա աստվածաբանության համեմատ շատ խիստ արժեքավոր, կարևոր և կենտրոնական դեր ուներ։ Վերջի վերջո նա տեղյակ էր, թե Աստված իր մարգարեների բերանով կրկին ու կրկին իր ժողովրդին պատվիրել էր, որ նրանք չարագործությունից հեռանան և բարի գործեն։ Եվ այդպիսի համարներ շատ կան Աստվածաշնչի մեջ։ Օրինակի համար Սաղմոս 34:14 կարդում ենք Աստծո խոսքի պատվերը, ուր Դավիթ Աստծո Սուրբ Հոգուց ներշնչված Աստծո պատվերը և խոսքն է գրի առնում և ասում է. «Հեռացիր չարիցը և գործիր բարին, խնդրիր խաղաղությունը և դրա ետևից գնա»։ Նմանապես Սաղմոս 37:27-ի մեջ Աստծո խոսքն ասում է. «Ետ քաշվիր չարիքիցը և բարի քարա և հավիտյան կմնաս կամ հավիտյան կապրես»։ Ճիշտ այդ երիտասարդի ասած խոսքն է. «Ետ քաշվիր չարիցը բարություն արա, հավիտյան կապրես»։ Որովհետև Տերը ուղարարություն է սիրում և իր սրբերին չի թողնում, նրանք հավիտյան պահպանվում են, բայց անպարիշների զավակը կսատկի։ Միքիա մարգարեության 6:8-ի մեջ մարգարեն Աստծո կողմից այսպես է հայտարարում, թե «քեզ հայտնել է ով մարդ, թե ինչ է բարին և Տերը քեզանից ինչ է ուզում, բացի միայն թե ուղարարություն անել, ողորմություն սիրել և խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ»։ Հիմա նկատի առնենք այս երիտասարդի հարցումը։
Նա Հիսուսին բարի վարդապետ անվանելով հարց է տալիս նրանից, թե ինչ բարի գործ գործեր, որ հավիտենական կյանքը ժառանգեր։ Նկատի առեք այս համարի մեջ բարի բառը կրկնություն է, որը նշում է, թե նա իմանում էր, որ հավիտենական կյանքը բարի անելու հետ կապակից կյանք է, բայց նա այս մասին երկու կետեր չգիտեր։ Նախ նա չգիտեր, թե ինչ է նշանակում աստվածահաճո կերպով բարի լինել, և երկրորդ չեր իմանում, թե ով կարող է աստվածահաճո կերպով բարություն անել, որպեսի այդ արարքները հավիտենական կյանքի արժանավորացնող արարքներ սեպվեն։ Իրականության մեջ, երբ Աստվածաշնչում կարդում ենք հավիտենական կյանքի մասին, հավիտենական ածականը թեպետ նշանակում է անվերջանալի անվախճան, սակայն Աստվածաշնչում, երբ կարդում ենք հավիտենական ածականը իր կյանքի համար, ընդհանրապես մեծավ մասամբ երկնային կյանքի որակին է ակնարկում, ոչ թե ժամանակի քանակին։ Ուստի այս առմամբ հավիտենական կյանք ավելի իր նշանակությամբ ծանրանում է նրա անյեղծանելի, առանց արատի, առանց չարության, առանց պղծանքի կյանքին, որակով մի գերազանց, ցանկալի, ախորժելի, լավ ու բարի մի կյանք։ Ուրեմն այս երիտասարդը իրապես ուզում էր, թե իր երկրավոր կյանքում և թե նամանավանդ իր հետագային ապրելիք հանդերձյալում ամենալավ, ամենավորակավոր, ամենաբարի և ամենագերազանց կյանքին տիրանար։ Նա գիտեր, որ այսպիսի բարի ու հավիտենական կյանք ստանալու համար ոչինչ անելով ոչ մի տեղ չէր հասնի։ Դա ինքնաբերաբար չէր գոյանում որևէ մեկի կյանքի մեջ։ Ու ճանանում էր իր ճանքերով, իր մարդկային արարքներով, իր կատարած բարի գործունեություններով Աստծո պահանջած կատարյալ օրինապահությունը գործի դնել և կիրառել, և դրա հիման վրա հավիտենական կյանքին արժանի համարվել։ Նրա համար բարի լինել նշանակում էր բարի գործեր անել, բարի Աստծուն բարեգործությամբ և մարդկային ուղարարությամբ հաճեցնել։ Շատեր այս մասին քարոզելիս, այս երիտասարդին մեղադրում են, թե նա ուզում էր օրենքը պահելով հավիտենական կյանքի արժանանար ու բարի գործեր կատարելով Աստծուն հաճելի դառնար, ուստի այսպիսի քարոզիչներ և մեկնաբաններ ասում են, թե այս երիտասարդը Աստծուն և նրա պահանջը լրիվ սխալ էր հասկացել։ Պետք է ասել, որ այդպես չի։ Իրականության մեջ այդ մեկնաբանությունը ուղիղ չի, որովհետև այս երիտասարդը ուղիղ էր հասկացել, անդրադարձել էր ու ըստ իր սովորած հին ուխտի մեջ տրված Աստծո խոսքին այս երիտասարդի աստվածաբանությունը շատ ուղիղ էր։ Լրիվ չէր, բայց ուղիղ էր։ Նա Սաղմոս 37:27-ը լավ էր հասկացել։ Քիչ առաջ կարդացինք. «Չարությունից հեռացիր, բարություն արա, հավիտյան կմնաս»։ Նա Աստծո ուխտային լեզվով տրված այդ պատվերը ճիշտ էր ըմբռնել։ Նա իր աստվածաբանության մեջ ուղիղ էր մտածում, թե նա որ ուզում է բարի Աստծո հետ հավիտյանս բարի կյանք և հավիտենական երջանկություն վայելի, նրան հարկ է Աստծո առաջին հաճելի կյանք ապրի և Աստծուն հաճեցնի ու բարի գործեր անի։ Աստվածաբանության մեջ այս «կատարիր և կապրես» հիմնական վարդապետությունը կոչվում է
գործերի ուխտ։ Ծննդոցի առաջին էջերում կարդում ենք, թե երբ որ Աստված մարդուն ստեղծեց, 6-րդ օրումը իր կատարած բոլոր արարչությունը լրացնելուց հետո, բոլոր ստեղծագործության նայեց և տեսավ, որ դա շատ բարի էր։ Ամեն բան ներառյալ Ադամը և Եվան։ Սա նշանակում է, թե Ադամն ու Եվան իրենց արարչությամբ կատարելապես բարի, կատարելապես Աստծուն հաճելի, կատարելապես ուղարար և անմեղ էին ստեղծվել։ Աստված նրանց նախնական ուղարարությամբ ստեղծելուց հետո նրանց հետ ուխտ կնքեց, որով արարչությունից անմիջապես հետո Աստծո և մարդու միջև դրված գործերի ուխտի մասին են կարդում, և սա ուխտային լեզու և իրականության մեջ մի էական իսկական ուխտ է, որ կնքվեց Աստծո և Ադամի միջև, որովհետև այդ ուխտը ունի իր երկու ուխտակատարները, մեկ ձեռքի վրա Աստված, մյուս ձեռքի վրա Ադամ, և նաև այդ ուխտը խոսում է ուխտի պայմանների մասին, այսինքն հնազանդության և դրա արդյունքում եղող օրհնության մասին, նաև խոսում է անհնազանդության պարագայի և դրա հետևանքով եկած անեծքի ու պատժի մասին։ Այս գործերի ուխտի մասին ծննդոց 2:16-ից սկսյալ կարդում ենք հետևյալը. Աստված առավ մարդը և նրան Եդեմի պարտեզումը տրավ, որ նա նրան մշակե և պահե, և Յահվե Աստվածը պատվիրեց, ահա ուխտը, մարդին ասելով, «Պարտեզի ամեն ծառիցը համարձակ կեր, բայց բարիի և չարի գիտության ծառիցը մի ուտել, որովհետև կերած օրդ մահով պիտի մեռնես»։ Մինչև այն ժամանակ, որ Ադամն ու Եվան Աստծո տված պատվերի համաձայն և Աստծո ու մարդու միջև կնքված գործերի ուխտի համաձայն անեին ու վարվեին, նրանք հավիտենապես շարունակաբար կատարյալ ուղարար, կատարյալ բարի վիճակում պիտի մնային և պիտի շարունակեին Աստծո հետ միատեղ հավիտյան ապրել։ Սակայն մենք գիտենք, որ իրականության մեջ Ադամն ու Եվան իրենց գործերի ուխտի մեջ Աստծո հանդեպ հավատարիմ չմնացին։ Եվ իրենց ու Աստծո միջև կնքված գործերի ուխտը խախտեցին։ Ուխտը բեկ եղան, ուխտը կոտրեցին։ Եվ Աստծուն անհնազանդություն անելով երկու բան տեղի ունեցավ։ Նախ չարեցին այն ինչ, որ պիտի անեին, այսինքն չկատարեցին Աստծո տված պատվերը, և արեցին այն ինչ, որ պիտի չանեին, այսինքն արգիլված ծառից կերան։ Այս պատճառով էլ, երբ գործերի ուխտը խախտվեց, ուխտաբեկ Ադամը, որպես բոլոր մարդկային դաշնային գլուխը և բոլոր մարդկանց ներկայացուցիչը անիծվեց և պատժվեց, և նրա մեջ ու նրանով անիծվեցին և պատժվեցին նաև բոլոր նրանից սերող ու եկող ներկայացված մարդկային ցեղը ու յուրաքանչյուր մարդ արարած։ Այս հիման վրա է, որ Հրեմեացիս 5:12-ի մեջ կարդում ենք, թե մեկ մարդի ձեռով կամ մեկ մարդի միջոցով մեղքը մտավ աշխարհ, և այն մեղքով էլ մահը, և այսպես մահը ամեն մարդկանց վրա տարածվեցավ, ըստ որում ամենքը մեղանչեցին, Ադամի տակ եղող ամենքը մեղանչեցին։ Ուրեմն, եթե Ադամի անկումով ամենքը մեղանչեցին, այլևս մարդկային ցեղի մեջ որևէ բացարձակապես բարի մեկը չի կարող լինել, որտեղ բոլորը մեղանչեցին, որովհետև այն երեք բաժակների նման բոլորի մեջ էլ մեղքի թույնը սրսկվեց։ Ուստի հիմա, այդ հիման վրա Աստվածաշունչը Հրամեացիս 3:10-ի մեջ ասում է,
ուղիղ անող կամ ուղարար, ոչ թե արդար, արդարը ուղիղ թարգմանություն չի, արդար նշանակում է just, ուղարար նշանակում է righteous, ուղիղ անող, մեր հայերեն Աստվածաշունչը ուղիղ չի թարգմանվել, թեպե տարածի թարգմանություն է, բայց ուղիղ իմաստը չի տալիս, սխալ է, ուրեմն պետք է կարդանք, ուղարար չկա, մեկն էլ չկա, չկա իմացող, չկա Աստուծուն, ոչ թե խնդրող, Աստուծուն որոնող, ամենքը խոտորվեցին ու միասին անպիտան եղան այն բաժակների օրինակի պես, հետո ասում է, չկա բարություն անող, նույնիսկ մեկն էլ չկա. Ուրեմն ես երիտասարդը ինչ էր փնտրում անել։ Եվ Տերն ուզում էր, որ այս ուսյալ, կրթված, բարեկիրթ, հարուստ, պատվավոր, ունևոր, համբավավոր, բարձրաստիճան պաշտոնյա ժողովրդի վրա իշխան եղող երիտասարդը այս ճշմարտությունը հասկանար։ Նա ուզում էր, որ այն երիտասարդը հասկանար, թե նա Հիսուսի մոտ գալով չէր եկել պարզապես մի վարդապետի մոտ, ով մարդկային բարություններ անելով և ուրիշներին համեմատված բարի մեկն էր, այլ նա եկել էր իրական բարի, կատարյալ բարի, բացարձակապես բարի, հավիտենապես բարի ու մի միայն բարի որդի Աստծո առաջին, որ երբ մեկը իր անձը այսպիսի անձի բացարձակ ու զուլալ բարության է համեմատում, անմիջապես հետո իր ցավալի, ողբալի, պիղծ, չար մեղավորությանն է անդրադառնում, իր հոգևոր սնանկությունն է տեսնում ու անդրադառնում է, թե առանց Հիսուսի կատարյալ ուղարարությամբ բոլոր մարդկային արարքները, որքան էլ որ նրանք պարոյական լինեն, դրանք Աստծո առաջին կեղտոտ լաթերի և դաշտանի շորերի են նմանում։ Եվ նրան Աստծո առաջին արդարացնելու որևէ օգուտ և արժանիք չեն ներկայացնում։ Այս օրերիս էլ շատեր կարծում են, թե իրենց կատարած իրավացի բարյասեր, ազգանվեր, ընտանիքասեր, մարդասեր, ազնիվ, խղճամիտ, ճշմարտախոս, բարեկործ արարքներով պիտի կարողանան իրենց հավիտենական երկնային կյանքը ապահովել։ Երբ մեկին ասում ենք, եկ Հիսուսին հավատա, եկ մեղքերիցդ ապաշխարիր, այսպիսիներ վիրավորվում են ու պատասխանում են, թե ես ինչ եմ արել, որ ապաշխարեմ, ես բացի բարությունից ու խղճամիտ կյանքից սրան նրան բարիք անելուց ուրիշ բան չեմ արել։ Այս խեղճերը այն երիտասարդի նման կարծում են, թե իրենց բարեգործություններով պիտի կարողանան գործերի ուխտը պահել ու դրա հնազանդությամբ այդ ուխտի օրհնությունը, այսինքն հավիտենական կյանքը ժառանգել։ Սակայն այսպիսիներ մոռանում են, որ երբ Ադամ այդ ուխտը խախտեց, բոլոր մարդկությունը, ներառյալ հենց իրենք, ուխտաբեկ համարվեցին, որովհետև Ադամը բոլոր մարդկության ներկայացուցիչ դաշնային գլուխն է, և նրա արարքները ազդում են բոլոր նրանից սեռող մարդկանց։ Դրա համար է, որ Աստծո խոսքն ասում է, թե մեկ բարի մարդ արարած նույնիսկ չկա ու անկախ թե մարդիկ որքան զոհեն, որքան նվիրեն, որքան աշխատեն, որքան օգնեն, որքան բարոյական կյանք ապրեն, որքան բարեգործություններ անեն, դրանք թեպետ շատերին իրենց երկրավոր կյանքի ընթացքում օգուտ և օրհնություն և օգտակարություն կարող են լինել, բայց դրանցից ոչ մեկի արժանիքով կարելի է բարիպուն իմաստով բարի սեպվել Աստծո առաջին ու անկարելի է այդպիսի մարդկային բարեգործություններով Աստծո աչքին կանգնել և համարվել որպես կատարելապես ուղիղ անող,
ու Ադամից սեռած մեր մեղանչական բնույթից եւ դրանց հիման վրա մեր կատարած մեղքերից հանցանքներից այդպիսի արարքներով չենք կարող երբևիցե մեր մեղքից արտարանալ։ Ուր մնաց որ երկնքի արքայությունը ժառանգել։ Երկնքի հավիտենական կյանքի արժանանալու համար Աստված կատարյալ ուղարարություն, այսինքն բացարձակ սրբություն, բացարձակ օրինապահություն, 100% բոլոր Աստծո խոսքին հնազանդություն է պահանջում։ Կատարյալ սրբություն, կատարյալ օրինապահություն է պահանջում։ Եվ մարդ արարածը Ադամի անկումից հետո երբևիցե որևէ կերպով բացարձակապես այդ անելու ոչ կարողությունը ունի, ոչ էլ կամեցողությունը։ Ուրեմն մեր բարի գործերով մենք չենք կարող երկնքի արքայությունը ժառանգել։ Այս կետը երիտասարդին անդրադառնալ տալու համար Տերը 18-ից 19-րդ համարներում ասեց. Իսկ եթե կամենում ես կյանքը մտնել, պահիր պատվիրանքները։ Նրան ասեց երիտասարդը, որոնք։ Հիսուսն էլ ասեց, սրանք, մի սպանել, մի շնալ, մի գողանալ, սուտ մի վկայիր, հորդ մորդ պատվիր, սիրիր քո ընկերին քո անձիպես։ Եթե նկատեք, Տեր Հիսուս այդ բարի գործեր անող եւ փափակող այդ բարեգործություններով հավիտենական կյանք ժառանգող փափակ ունեցող երիտասարդին հիշեցրեց, թե նա որ ուզում է հավիտենական կյանք ունենալ, պետք է նրան Աստծո տված բոլոր պատվիրանները պահի, եւ դրանց օրինակները սրանք են։ Հիմա այս երիտասարդը հրյա բարձրաստիճան ուսյալ կրթված իշխան մեկը լինելով Մովսեսի ձեռքով Աստծո տրված տասնաբանյայից շատ լավ տեղյակ էր, անգիր իմանում էր, փոքրուց բոլոր հրեաների երեխաներին սովորեցնում են։ Հենց որ լսում է, թե հավիտենական կյանք ունենալու համար պետք է նրան պատվիրանները պահել, անմիջապես հարց է տալիս որոնք։ Պատճառը, որ նա հարց է տալիս որոնք, չի նշանակում, թե նա Հիսուսից խնդրում էր, որ Տերը ասեր այս պահիր, այս մի պահիր, երրորդը, հինգերորդը, ոչ։ Այլ որոնք հարցումը նշանակում է, թե ինչ ես ասում, որ մեկը չեմ պահել որ։ Ես բոլորը պահել եմ, ցույց տուր մեկը, որ չեմ պահել։ Արդյոք դու տեսնում ես մեկը, որ ես չեմ պահել, որ ես չեմ տեսնում։ Ես դրանք բոլորը իմ փոքրությունից ի վեր պահել եմ։ Որ մեկը չեմ պահել, որ հիմա դու ինձ ասում ես գնա պատվիրանները պահիր։ Պատվիրան պահելը մեր արյան մեջն է, մենք հրյա ենք։ Ես բոլորն էլ երեխայությունից ի վեր պահել եմ։ Դա այս երիտասարդի ինքը իր մասին ունեցած համարումն էր։ Կամ էլ նա ուզում էր ինքը իրեն հայմատած ուրիշներին շատ օրինապահ ցույց տալ։ Սակայն ուրիշներին համեմատած բարությունը քիչ առաջ ասացինք, թե Աստծո առաջին անընդունելի է։ Այն քիչ թունավորված ջրին է նմանում, բայց եւ այնպես թունավորված է։ Խմել չի լինել, մահապեր է։ Աստծո առաջին ընդունելի բարությունը հենց Աստծո հետ համեմատված բարությունն է, նրա խոսքի կատարյալ հնազանդության հետ համեմատված բարի արարքներն են։ Տերն էլ նրան տասնաբանյայի վերջի 5 պատվիրանները նշեց եւ ասեց. «Մի ստել, մի շնալ, մի գողանալ, հորդ մորդ պատվիր, դրացուդ քո անձիդ նման սիրիր» եւ այլն։ Այս պատվերները մարդկանց հանդեպ կիրառվող պատվերներ են, հորիզոնական են, սրանք մարդկանց միջև իրարու միջև գործադրվելիք արարքների են ակնարկում, ու ընդհանրապես մարդիկ, երբ ուզում են մեկին մյուսին համատեն, այս մարդկանց միջև եղած հորիզոնական արարքների գործադրության հիման վրա են իրարու համեմատում, այս մարդը գող չի, ինչու, որտեղ մյուսը գող է։ Այս մարդը չի շնանում, ինչու, որտեղ մյուսը շնանում է։ Այդպես են իրարու քննարկում եւ իրարու գնահատում։
Սակայն կան նաև ուրիշ 5 պատվերներ, որոնք ավելի մարդու եւ Աստծո միջև են։ Սրանք Աստծո հանդեպ մարդու ներքին ուղղահայաց գործադրվելիք պատվերներն են։ Դրանց գործադրությունը միայն Աստված է տեսնում։ Դրսից դժվար է քննել ու հասկանալ, թե արդյոք անձը այդ պատվերների մեջ հավատարիմ է, թե ոչ։ Այս երիտասարդը Հիսուսի բերանից այն 5 հորիզոնականները լսեց եւ անմիջապես պատասխանեց. «Ես մանկությունիցս բոլոր պատվիրանները պահել եմ. ես չեմ ստել, չեմ կողացել, չեմ շնացել, հորս մորս պատվում եմ, դրածուս էլ անձիս պես սիրում եմ. Հիմա կարող ես ինձ ասել, թե էլ ինչ բանի մեջ եմ պակաս»։ Նրա պատասխանից այնպես է հայտնի, թե որ թեպետ նա այս հորիզոնական պատվիրանները մանկությունից ի վեր պահող մեկ կարող էր լինել, սակայն նա իր սրտում, իր մտքում, իր հոգի խորքում վստահ չէր, թե արդյոք նա պիտի կարողանա այդ իր բոլոր ասած արարքներով Աստծուն հաճեցնի, թե ոչ։ Այնպես է երևում, թե նա հավիտենական կյանքի վստահությունը չուներ, հավիտենական փրկության ցնծությունը, հույսը, երաշխիքը չուներ։ Եվ պատճառը, որ նա իր հոգևոր փրկության վստահությունը չուներ, այն էր, որ նա հոգևորապես փրկված չէր։ Իրականության մեջ հավիտենական կյանք չուներ, այլ միայն ուզում էր, որ մի բանից ետև չմնար, չլիներ, որ հանկարծ երկրավոր կյանքի մեջ բարոր կյանք ապրելուց հետո երկնային կյանքում բարոր կյանք չունենար, չլիներ հանկարծ այդ պատահեր լիներ։ Նա ուզում էր տիրանար գերազանց կյանքի, եւ դրա համար կարծում էր, որ դա ինքն էր, որ պիտի մի լավ ու բարի բան աներ, որպեսզի դրան արժանանար, ճիշտ ինչպես այնպես, որ արել էր իր երկրավոր կյանքում։ Այսօրվա մարդկանցից շատերի նման, այս երիտասարդը միայն Աստծուց եղած բարիքներն էր որոնում եւ իրական բարի եւ բարիք անողի հետ գործ չուներ։ Նա ուզում էր, որ իր արարքները բարեգործություն համարվեին ու իր մարդկային արարքների արժանիքով Աստծուց հավիտենական կյանքի բարիքը ստանար։ Նա միայն գործերի ուխտից տեղյակ էր ու չէր կարողանում տեսնել, որ ոչ Ադամը, ոչ էլ Ադամից ծնված որևէ մի մարդ ոչ բարի է, ոչ էլ կարող ու կամեցող է բարի գործեր անել, նույնիսկ գործերի ուխտը պահել ուստի հավիտենական կյանք ունենալու համար։ Նա չէր անդրադառնում, որ մարդս երկրորդ Ադամին, այսինքն Հիսուսին կարիք ուներ։ Դրա համար էր, որ հենց ծննդոց 3:15-ի մեջ Աստված ինքը այս գործերի ուխտի խախտման հիման վրա եւ դրանից անմիջապես հետո ինքը Աստված կնքեց շնորհքի ուխտը։ Ինքը հայթայթեց ու զոհեց իր հայթայթած մեղքի պատարագը, ինքը կատարեց քավության զոհը, եւ դրա արդյունքով Աստվածային ողորմությամբ իր շնորհքով ծածկեց մեղքից մերկացած, մեղքից անիծված, մեղքից պատժված, մեղքից լքված, մեղքից առանձնացած, մեղքից անկում կրած եւ մեղքից պղծված Ադամին ու նրա կնոջ Եվային։ Այդ արարքով հաստատվեց շնորհած ուխտը, որը կանխապատկերացնում էր հենց Հիսուսով փրկության բարի լուրը եւ փրկության նախ ավետիսը ծննդոց 3:15-ի մեջ։ Այդ զոհով Աստված պատկերազարդ կերպով ավետեց ապագային աշխարհ եկող Հիսուսի լրիվ օրինապահ եւ լրիվ ուղարար կյանքը եւ նրա այդ կյանքի փոխանորդական զոհաբերությունը եւ այդ զոհով մեղքից քավություն
ստանալու եւ այն ուղարար կյանքի հիման վրա երկնային կյանքի արժանավորություն ստանալու բարի լուրը եւ ավետիսը։ Այս երիտասարդը չէր կարողանում տեսնել Հիսուսին որպես այն միայն բարի անձը, մարդի որդի, Աստծո որդի, Մեսիան, Աստծուց օծված, առաքելված, աշխարհ եկած այն փրկիչը, ով եկել էր կատարելու բոլոր օրենքը եւ մարգարեությունները, եկել էր անելու հոր Աստծո բոլոր կամքը, եկել էր հիմնելու նոր ուխտը եւ իր կյանքի մահվան եւ հարության շնորհիվ եկել էր անելու այնինչ, որ առաջին Ադամը չկարողացավ անել, եկել էր իր կատարյալ կյանքի եւ իր փոխանորդական մահվան արարքով կատարելու, լրացնելու գործերի ուխտը եւ բերելու շնորհքի ուխտը եւ այդ շնորհած ուխտի տակ ծածկելու բոլոր նրան հավատացողներին եւ իրենց մեղքերից դարձի եկողներին։ Սա բերում է մեզ մեր երրորդ ու վերջի հարցման, թե հիմա որ տեսանք, թե անհնար է մարդկային բարեգործությունների արժանիքով հավիտենական կյանք ստանալ, ապա ո՞րն է հավիտենական կյանք ստանալու միջոցն ու կերպը։ Երբ այս երիտասարդը Հիսուսից հարցրեց, թե ինչ բանով պակասեմ, Տեր նրան ասեց, եթե ուզում ես կատարյալ լինել, գնա ունեցածները ծախիր տուր աղքատներին եւ գանձ կունենաս երկնքումը եւ եկ հետեւիր ինձ։ Մարկոսի մեջ կարդում ենք, թե Տերն այս երիտասարդին այս պատասխանը տալուց առաջ նրան մտիկ տվավ եւ նրան սիրեց։ Եվ հետո էլ իր պատասխանի մեջ ասեց, «Մեկ բան պակաս է քեզ. գնա ինչ որ ունես, ծախիր եւ աղքատներին տուր եւ գանձ կունենաս երկնքումը» եւ ավելացրեց, «Խաչն առած եկ ինձ հետեւիր»։ Նախքան բացատրությանը ուզում եմ նշել այս սիրելու մոմենտը։ Պահը։ Բնագրի մեջ ագապե բառն է գործածված։ Եվ շատեր այստեղ առարկում են, թե ինչպես Աստված ագապե սիրով այս երիտասարդին սիրեց, եւ այս երիտասարդը չփրկվեց։ Նայեցեք, Աստծո սերը երեք առնչություններ ունի։ Նախ նրա սերը բարյացակամ սեր է։ Այսինքն նա սիրում է իր բոլոր ստեղծագործության բարին է կամենում։ Երկրորդ, նրա սերը բարեցազդ սեր է։ Այսինքն նա տալիս է, ազդեցիկ է անում իր սերը բոլոր մարդկանց վրա։ Աստվածաբանության մեջ դրան կոչում են ընդհանուր շնորհք։ Տալիս է իր արևը, անձևը թե մեղավորների, թե ուղարարների վրա։ Դա նրա բարեազդ կամ բարեցազդ սերն է։ Նաև ունենք Աստծո բարեհաճ սերը, այն սերը, որ Աստված այդ սիրով, փրկարար սիրով ուղարկում է փրկությունը նրանց, որոնց նախասահմանել է փրկել իր նախասահմանության մեջ, եւ նրանց Սուրբ Հոգու միջոցով նախ վերածնում է եւ ապա նրանց հավատք եւ խոստովանության է առաջնորդում, եւ այն նրանք, որոնք վերածնվում են, անպայման հավատում են Հիսուսին, դարձի են գալիս, արդարանում են, ներում ու կավություն են ստանում, Աստծուն են որդեգրվում, հավիտենական կյանք են ստանում։ Այս ագապե սիրո երեք բաժիններն են։ Ուրեմն, Տերը երբ որ նայեց այս երիտասարդին, այն երկու առնչությամբ էր, որ սիրեց։ Չգիտենք այս երիտասարդը հետագային ինչ պատահեց, լուր չունենք նրա մասին։ Բայց այս պարագային, մինչև այստեղ իմանում ենք, որ այս երիտասարդը չփրկվեց։ Ուրեմն Տերն էլ իր մատը ուղղակի այս երիտասարդի պակասի եւ դժվարության վրա դրավ։ Եվ նրա մեղքը եւ օրինազանցությունը բացահայտեց։ Տերը այս երիտասարդի սիրտն ու հոգին տեսնելով գիտեր, որ այս երիտասարդը շատ հարուստ էր, նրա համար ունեցած հարստությունը կյանքում ամենակարևոր եւ ամենագերազանց տեղն էր գրավում, եւ իրականության մեջ Տերը պատասխանելով բացահայտեց, թե այս երիտասարդը
Աստոցո պատվիրաններից միգուցե լավ տեղյակ էր, դրանցից ոմանց էլ ճանանում էր իր ամենալավագույն կերպով հնազանդել, ուշադրությամբ տեղ դնել, կիրառել իր կյանքի մեջ, բայց մատը դնելով նրա սրտին, նա այդ պատվիրանների հենց առաջին երկուսի մեջ ցախողած ցուցադրեց նրան։ Նրան ցուցադրեց, թե դու աննազանդ կյանք ես ապրում հենց առաջին պատվիրանի և երկրորդ պատվիրանի մեջ։ Այս երիտասարդի համար նրա ունեցվածքն էր նրա Աստվածը։ Նա իր կյանքում իր ունեցվածքին էր հենված, նրան էր պաշտում, իր հույսը, վերջնական բարորության հույսը դրել էր իր ունեցվածքի վրա։ Կարծում էր, թե իր ունեցվածքով կարող էր որևէ դժվարությունից ազատվել։ Մի խոսքով, նա կռապաշտ էր, նա դրամին կուրք էր դարձրել ու չէր փափակում որևէ գնով դրանից վազանցնել։ Նա կարող էր շատերի առաջին ինքն իրեն շատ օրինապահ, շատ աստվածասեր, շատ ուսյալ կրթված աստվածաբանությունից տեղյակ մեկը ձևացներ։ Նա մինչև անգամ ինքը իր աչքին շատ աստվածահաճո մեկն էր երևում, միգուցե ինքը իրեն խապում էր, բայց նա չէր կարող ամենագետ սրտեր, երիկամունքներ քննող Աստծո որդի Տեր Իսուս Քրիստոսի առաջին իր մեղքը ծածկել։ Տերը նրան հրամայեց, որ նա իր կրքից վազանցներ, ծախեր իր բոլոր ունեցվածքը, տար աղքատներին, վասն Հիսուսի, վասն նրան հետևելուն, վասն իր հանգստավետ կյանքից վազանցնելու սիրույն, վազանցներ հանգիստ կյանք ապրելուց, հարուստ կյանք ապրելուց, իր հույսը չդներ ունեցվածքի երկրավոր բաների վրա, նեղություն, զոհողություն, նախատենք, դժվարություն, հալածանք կրելու հանձն առներ և գնար Հիսուսի ետևից, խաչ վերցներ և ոչ թե հանգիստ, բարոր կյանք ապրելով ճանար բարեգործություններ անել, որպեսի հավիտենական կյանք ժառանգեր։ Այս օրերիս էլ շատեր կան, ուզում են երկինք գնալ, ուզում են հավիտենական կյանք ունենալ, սակայն չեն ուզում Հիսուսին հավատալ, չեն ուզում իրենց մեղավոր վիճակը խոստովանել, չեն ուզում խաչի ոտը ընկնել, այսեն, «Տեր, մեղա, ես մեղավոր եմ, ների ինձ»։ Չեն ուզում խոնարհվեն, հոգևորապես աղքատ չեն, հոգևորապես իրենք իրենց շատ հարուստ են իմանում, որովհետև գրպանը լեցուն է, որովհետև բլրի վրա տուն ունեն, որովհետև շատ մեծ բիզնեսներ ունեն, բայց նրանք չգիտեն, որ շատ աղքատ են, շատ սնանկ են, մեղավոր են, չեն կարող հավիտենական կյանքը իրենց բազուկով ապահովել, չեն ուզում խաչի առջև ծնրատրեն, չեն ուզում ապաշխարեն, չեն ուզում իրենց կրքերից վազանցնեն, ոմանք ունեն տարբեր-տարբեր կրքեր, վատ ունակությունների կրքեր, մոլությունների կրքեր, ցանկամոլության կրքեր, սեռամոլության կրքեր, հաճոյամոլության կրքեր, հանգստամոլության կրքեր, որոնց ոմանց համար դրամն ու ունեցվածքն է իրենց կուրքը, ուրիշների համար իրենց հանգիստն ու հաճույքն է իրենց կուրքը, ուրիշների համար իրենց մարմինն ու մարզանքն է իրենց կուրքը, ուրիշների համար իրենց երեխաներն ու ընտանիքն է իրենց կուրքը, ուրիշների համար իրենց աշխատանքն ու գործն է իրենց կուրքը, ուրիշների համար իրենց տիտղոսը և համբավն է իրենց կուրքը, և սրանց նման հազար ու մի ուրիշ կուրք էր։ Ջոն Քալվինն ասել է, մարդու սիրտը կրքի գործարան է։ Տերն ասում է, գնա, թափիր այդ կրքերդ, վազանցիր այդ կրքերից, դուրս գցիր դրանց քո կյանքից, Աստծուն և միայն Աստծուն որպես կյանքի գերակույն էակ հենվիր, նրան պաշտիր, նրան վստահիր, նրան ծառայիր, նրան հուսա, նրան նվիրվիր, նրան սիրիր քո բոլոր հոգով, մտքով, ուժով և քո հոգևոր փրկության համար, միմիայն նրա պատրաստած ու իր որդի Հիսուս Քրիստոսի միջոցով փրկության վստահիր։ Նրա ոտերի առաջին խոստովանիր, նրա կատարած բարության հենվիր, որտև նա կատարեց այն ինչ որ բարին էր, որ ոչ մի ուրիշ մարդ չկարողացավ կատարեր։ Նա ապրեց լրիվ ուղարար կյանք և տվավ այդ կյանքը մեր մեղքերի համար։
Հիսուսի ապրած կյանքի արժանիքով եւ նրա տված փոխանորդական մահվան հիման վրա հենված մեկը կարող է հավիտենական կյանք ստանալ։ Դրանով է որ մենք արդարանում ենք։ Երբ մենք գալիս ենք Հիսուսին, մի մեծ առևտուր է կատարվում։ Մեր մեղքերը անցնում են Հիսուսի վրա, եւ Հիսուսի ուղարար կյանքի արժանապատվությունը, երկնային կյանքի արժանավորությունը անցնում է մեր վրա։ Մենք սեպվում ենք ուղարարներ, համարվում ենք ներվածներ, որովհետև Հիսուս ապրեց այն օրինապահ կյանքը, որ մեզանից ոչ մեկս կարող ենք ապրել, եւ նաեւ Հիսուս վճարեց այն մահով մեղքի պատիժը, որ մենք չէ պիտի վճարենք, որովհետև մենք պիտի ապրենք։ Մեր տեղ, մեր փոխարեն վճարեց։ Ուրեմն այս Հիսուսին հենվելով է, որ մենք հավիտենական կյանք ենք ստանում, հավատքի միջոցով, Հիսուսի մեջ, Աստծո շնորհքով։ Եվ երբ այդպես լինի, երբ Հիսուսին հենվես, դու Աստծո առաջին կարդարանաս, մեղքիցդ քավություն կամ ներում կստանաս, Աստված կհագենա, կհանդարտի իր բարկությունը քո վրա, խաչի վրա թափված, արդեն կհամարվի Հիսուսի վրա։ Դու Աստծու հետ կհաշտվես, Աստծուն որպես զավակ կորտե կրվես, Աստծուն դիմաց արդարություն տեղի կունենա քո կյանքիդ մեջ, Հիսուսի շնորհքով։ Եվ Հիսուսի կատարած բոլոր բարությունները, նրա տված զոհին հավատալու միջոցով, դու ոչ թե միայն մեղքից ներում կստանաս, դժոխքից, Աստծո բարկությունից կազատվես, այլ առավել դրա վրա հավիտենական կյանքի մեջ ապրելու արժանավորությունը եւ իշխանությունը կստանաս։ Հիմա հարց տամ քեզ. Դու ունես կրքեր քո կյանքում։ Տես այն երիտասարդի մասին կարդում ենք, թե նա այս բոլորը լսելով շատ տրտմեց, որովհետև շատ ունեցված կուներ։ Այսինքն նա չփափակեց իր կրքից վազանցնել։ Նրա համար երկրավոր հարստությունը շատ ավելի ցանկալի եղավ, քան թե հավիտենական կյանքը։ Հարց տամ քեզ. Արդյոք որքան արժեքավոր է հավիտենական կյանքը քեզ համար։ Ինչ բանի հետ կփոխանակեիր հավիտենական կյանքը։ Աստծո խոսքն ասում է. ինչ կշահի մարդ, եթե բոլոր աշխարհը վաստակի, բայց իր հոգին կորցնի։ Պատասխանը ոչ մի բան չես շահել, այլ ամեն բան կկորցնես, ամենամեծ կորուստը կլինի։ Ինչպիսի կրքեր կան քո կյանքում, որոնցից պետք է քեզ վազանցնել։ Ում ես պաշտում։ Ով կամ ինչն է կյանքիդ վերջնական հիմնական խարսխային կերակույն հույսը։ Ամենակարևորը, ինչի վրա ես հենված, որ երբ դժվարություն կա, կարծում ես, որ այդ արարքով, այդ բանով, այդ կրքով դու պիտի կարողանաս քեզ ազատել։ Եթե մեր բարեգործությունները մեր փրկության համար որևէ արժանիք չեն ներկայացնում, ապա ինչ հիման վրա Աստված քեզ պիտի թույլատրի, որ դու նրա սուրբ երկնքումը հավիտենապես ապրես։ Ինչու Աստված քեզ պիտի թույլ տա, որ դու գնաս երկինք։ Այս հարցումին անկեղծ պատասխանիր դու հենց քո համար։ Աղոթքս է, որ մենք հենվենք Տեր Հիսուսի կատարյալ բարի եւ ուղարար կյանքին եւ Տեր Հիսուսի կատարյալ ու բարի փոխանորդական մահվան, որին հավատալով Աստծո խոսքն ասում է, թե նա, որ Հիսուսին հավատա, չի կորսվի, այլ հավիտենական կյանք կունենա։ Աղոթենք։ Եկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս, որ դու քո որդիդ աշխարհ ուղարկեցիր մեր նման մեղավորների համար, որ մեր չկարողացած ուղարար կյանքը ինք ապրեց, եւ մեր չկարողացած պարտահատույցը, որ վճարելու կարողությունը չունեինք, ինք վճարեց,
Եվ մեզ ով դեր քո Սուրբ Հոգիովդ այցելեցիր, վերստին ծնեցիր, եւ հավատալու կարողությունը եւ կամեցողությունը շնորհեցիր։ Եվ մենք հավատացինք։ Մենք եկանք ընկանք քո ոտների տակ, ով դեր քո խաչի տակ, եւ այնտեղ ապաշխարելով քեզանից ստացանք փրկություն, քավություն եւ հավիտենական կյանք։ Ով դեր Աստված, աղաչում եմ, որ այս ցանված ճշմարտությունները նաև ազդեցի կանես բոլոր ունկնդրողներին եւ մտիկ տվողներին։ Տեր, դու քո խոսքդ սննդարբեր եւ ազդեցիկ ու պատղաբեր անես բոլորի սրտերի մեջ։ Քո անունին համար ենք խնդրում, քո փառքիդ համար ենք խնդրում, Տեր Հիսուսի արժանիքով եւ նրա պատվական անունով։ Ամեն։